Բարի, մենք 2016 թվականի ապրիլից հետո ի շնորհիվ ի դեմս Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի ստացանք մի փաստաթուղթ, այն է Սանկտ Պետերբուրգի Վենայի փաստաթուղթը, որը Նիկոլ Փաշինյանը մեկ վարկյանի ընթացքում իջիկ դարձրեց։ Դա ինքը շատ մեծ հաջողություն էր մեր երկու երկրների համար, նամանավան այդ փաստաթղթով արդեն իսկ ճանաչում էր Արցախ-Ադրբեջան սահմանագիծը։ Եվ Նիկոլ Փաշինյանը մեկ րոպե հետո կամ մեկ վարկյան իջիկ դարձրեց այդ փաստաթղթը։ Մենք բարձրաձայնել ենք, մենք բանակցությունների ժամանակ, աշխատանքային այցերի ժամանակ Նիկոլ Փաշինյանին հորդորել ենք, առաջարկել ենք, խնդրել ենք, որպեսզի այդ փաստաթղթի շուրջ կա շատ կարևոր փաստաթուղթ է։ Հիմա դուք պատկերացրեք, եթե այդ փաստաթուղթը կյանքի կոչվեր, այն մեխանիզմները մշտադիտարկման այսօր չենք ունենա զոհերը։ Հիմա ոմանք խոսում են, որ Նիկոլ Փաշինյանի ժամանակ սահմանում լարվածությունը թեթևացել է։ Դա հայտնի վերելակային դիվանագիտությունն է։ Ադրբեջանի ձեռնտու է եղել, որպեսզի սահմանային լարվածությունը զրոյանա։ Մի պարզ պատճառով։ Հիմա յուրաքանչյուրդ կարող է գնալ թե Հայաստանի Հանրապետության Ադրբեջան, Հայաստանի Հանրապետություն Նախճեվան, Արցախի Հանրապետություն, այսինքն Ղարաբաղա ադրբեջանական սահմանագիծը, եւ դուք կտեսնաք ինչպիսի ինժեներական աշխատանքներ է տարել Ադրբեջանի Հանրապետությունը, այն է պաշտպանողական մարտ վարելու, հարձակողական մարտ վարելու, հակահարձակողական մարտ վարելու, օթային դիտարկում, ցերեկային դիտարկում, գիշերային դիտարկում։ Կտեսնեք եւ դուք համոզված կլինեք, որ այդ դիվանագիտությունը Նիկոլ Փաշինյանը թեժ գիծ կոչեցյալը, դա հակահայ վտանգավոր, մեր անվտանգությանը խաթարող պայմանավորվածություն է եղել։ Գնացեք աշխներով տեսեք։ Ես օթիս չեմ ասում, ես ենթադրություններով չեմ առաջնորդում, ես խոսում եմ փաստերով։ Եվ մի տարի առաջ, չեմ հիշում, մի քանի ամիս առաջ Դավիթ Շահնազարյանը ցույց էր տալիս այն նկարները, ինչպիսի ինժեներական աշխատանքներ են տանում։ Դա դեռևս եղել է սկիզբը։ Հիմա լրիվ 100% ավարտել են Ադրբեջանի այդ ռազմավարական մեծ նշանակություն ունեցող ինժեներական աշխատանքների օբյեկտները եւ սկսել են այդ կրակոցները։ Լավ, Ղարաբաղի տարածքը հասկացանք, Ղարաբաղը ադրբեջանական կոնֆլիկտ։ Նիկոլը Հայաստանը ոչ թե տարել է որպես հակամարտող կողմ, այլ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը ներքաշել է պատերազմական իրավիճակի մեջ, որը փաստեց, ֆիքսեց իր անվտանգության խորհրդի կարտուար Արմեն Գրիգորյանը, երբ որ լրագրողները հարց են տալիս, գերագույն գլխավոր, չգիտեմ, հրամանատար, ընդհուպ այդ մարդիկ սահմանադրության կետերը, հոդվածները չեն ուսումնասիրել, եւ որ ժամանակ առ ժամանակ ասում են Նիկոլ Փաշինյանը գերագույն գլխավոր հրամանատար է, պետք է կարդան դրանք։ Նիկոլ Փաշինյանը գերագույն գլխավոր հրամանատար չէ, նախ սահմանադրությունով չկա այդպիսի տերմին, եւ ավելին ասեմ, տարել է փակուղի Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունը, դիվանագիտական խողը, չեմ ասում մենակ Ղարաբաղի հարցը, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականություն խաթարված է եւ գտնում է շատ մեծ վտանգի տակ։